Եթե անգամ Բաքվում ցանկություն կա հակաիրանական կամպանիային միանալու, այս պարագայում իր համար զսպող գործոն կարող է Թուրքիան լինել։ Պատահական չի, որ Փեզեշքյան Ալիև հեռախոսազրույցին նախորդել էր Ստամբուլում Բայրամով Ֆիդան հանդիպումը։ Տեսեք, Թուրքիան առնվազն երկու պատճառ ունի Իրանի Իսլամական Հանրապետության մասնատումը ցանկալի սցենար չհամարելու։ Պատճառ առաջին, եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը բաժանվում է, ասենք 6-7 երկրի, իսկ նման քարտեզ արդեն սոցցանցերում շրջանառվում է, երևի տեսել եք, իսրայելական մի հեռուստաընկերության փոխանցումով։ Եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը մասնատվում է, նախադրյալներ են ստեղծվում Մերձավոր Արևելքում Իսրայելի դոմինիզացիայի համար, որը չի մտնում Թուրքիայի պլանների մեջ, գիտեք Թուրքիայի եւ Իսրայելի հակասությունների մասին։ Դեռ Գազայի դեպքում ժամանակ էր որոնք ես իրական եմ համարում հակառակ այն պնդումների, որ դրանք բեմականացված հակասություններ են, եւ երկրորդը Իրանի մասնատման դեպքում շատ ազդեցիկ գործոն է դառնում։ Քրդական գործոնը, իսկ այդ գործոնի նկատմամբ Թուրքիայում շատ զգայուն են եւ հետեւաբար նրանք չեն ցանկանա Ադրբեջանի ներգրավումը պատերազմի եւ Իրանի մասնատման գործընթացին աջակցելը։